Կառավարության նիստը մեկնարկեց առողջապահության նախարարի զեկույցով։ Եվրասիական բանկը Հայաստանին կտրամադրի 3 միլիոն դոլար դրամաշնոր, որն ուղղվելու է կորոնավիրուսի դեմ պայքարին։ Արարատի եւ Արմավիրի մարզերում կկառուցվի հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի 2 մասնաճյուղ, ինչպես նաեւ Վանաձորի բժշկական կենտրոնին կից ինֆեկցիոն նոր կենտրոն։ Կարծում ենք, որ սա շատ կարևոր, ուրեմն, նախաձեռնություն է եւ այս ուրեմն ծրագրերի շրջանակներում մենք կունենանք ամբողջական համակարգված նախ մեր հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի ազգային ցանց, որովհետեւ 5 մյուս մասնաճյուղերը արդեն իսկ վերանորոգվել եւ վերազինվել են։ 3 կատարվել է 6492 թեստավորում, դրական է եղել 303-ը։ Վարակվածների թիվը թեև դանդաղ, սակայն ավելանում է, փաստում է նախարարը։ Ուսումնական տարվան ընթարաշ խստացնեն փակ տարածքներում վերահսկողությունը։ Կանխարգելման միակ միջոցը պատվաստումն է, նշում է Անահիտ Ավանեսյանը։ Մինչև այժմ պատվաստվել է 190036 քաղաքացի, միայն 3 ավելի քան 6000-ը, պատվաստվողների թիվը ավելանում է։ Երբ որ մենք հրապարակում ենք պատվաստման թվերը, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատվաստման վիճակագրության մասին, ճիշտ է։ Պարոն Վարչապետ, ձեր հանձնարարականի համաձայն մենք ուրեմն 07/15 ամսաթվից վարում ենք առանձին վիճակագրություն եւ տեղեկացնեմ, որ ամսի 15-ից մինչեւ ամսի 4-ը, օգոստոսի ներառյալ պատվաստվել է 58108 անձ, որոնցից 56010 եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, միայն 2096-ը օտարերկրյա քաղաքացիներ։ Պետեկամուտների կոմիտեի ղեկավարն առաջարկեց փոփոխություն կատարել հարկային օրենսգրքում։ Google-ի, Facebook-ի եւ նմանատիպ ընկերությունների օնլայն ծառայություններ մատուցող ֆիզիկական անձին կավելացված արժեքի հարկի գծով առաջացող պարտավորությունները կհայտարարագրեն ու կվճարեն։ Օրինակ Netflix-ից ենք օգտվում, ֆիլմեր ենք դիտում, Netflix-ի բաժանորդագրությունը արժի համապատասխան գումար, այդ գումարի մասով լինելու է հարկային պարտավորությունների հայտարարում եւ վճարում։ Այսինքն հիմա որպեսզի հերթով չթվարկենք դեպքերը, այդ դաշտում ինչ գոյություն ունի, փակում ենք, հա, ճիշտ եմ ասում։ Այո, եւ նաեւ կառավարությունը սահմանելու է էլեկտրոնային ծառայությունների ցանկը, որոնք որ այս հարկման պարտականության տակ ընկնում են։ Կառավարությունը քննարկեց նաև Սևանալ լճից հավելյալ ջուր բաց թողելու հարցը։ Ըստ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի առաջարկով, օրենքով ամրագրված 170 միլիոն մետր խորանարդ ջրառի փոխարեն այս տարի վերցնել մինչեւ 240 միլիոն մետր խորանարդ։ Տարեսկզբից արվող լավատեսական կանխատեսումները չեն իրականացել, արձանագրեց վարչապետն ու հարց ուղղեց. Ինչու է ջրառի հարցը քննարկվում ուշացումով, երբ ոռոգման համակարգի խնդիրները լուծելու հանձնարարականները տրվել են ավելի քան 1 ամիս առաջ? Այդ կանխատեսումները անում են այն նույն պետական մարմինները, որոնք 2 ամիս առաջ ուրիշ բան էին կանխատեսում, 4 ամիս առաջ ուրիշ բան էին կանխատեսում։ Հիմա այս երկու հարցի պատասխանով ունի։ Նախ այդ, որ այն ժամանակ զեկուցում էին, ասում եք Սևանալ լճի ունենալու են աննախադեպ բարձր մակարդակ, այն ժամանակ չգիտենք, որ ամառը գալու, ոռոգումա լինելու եւ այլն եւ այսպես շարունակ, եւ երկրորդը, ինչու հուլիսի 2-ին կայացրած որոշումը ինչու է իրականություն դառնում էլի վերջին պահին առանց պատշաճ հանրային քննարկումների։ Այս տարի մենք 12 օր առաջ ջրառը իրականացրեցինք պայմանավորված աննախադեպ բարձր ջերմային ֆոնով։ Ջերմային ֆոնը կանխատեսելի էր, որ կլիներ բարձր, բայց որ այսչափ վերջին 60 տարիների համար եւ առհասարակ հայկական հիդրոօթևութաբանության կանխատեսումների պատմության համար ամենաշոգ ամառը կլիներ, դա ցավոք սրտի չէր կանխատեսվել։ Ինչպես է ծախսվելու հավելյալ ջրառից Սևան, Հրազդան, Կասկադում արտադրված էլեկտրոէներգիայի գումարը, հարցրեց վարչապետը։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը հավաստիացրեց, որ այդ գումարը կուտակվելու եւ ծախսվելու է միայն ջրային համակարգի բարելավման նպատակով։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի պնդմամբ դա իրականացնելու համար օրենքում եւս 1 փոփոխություն է պետք։ Եթե ուղղակի ծավալն ավելացնենք եւ ուղղակի ջուրը բաց թողնենք, այսօրվա գործող իրավական կարգավորումներով
Սևան Հրազդանյան Կասկադում արտադրվելու է լրացուցիչ էլեկտրոէներգիա, որը հավելյալ եկամուտներ է ստեղծելու Հայաստան էլեկտրական ցանցերում, հաջորդ ցակագների վերանայման ժամանակ վերադարձնելու ենք սպառողներին, այդ գումարը չի գեներացվի ռոռոկման համակարգում, եթե հավելյալ օրենքում չգրենք դրա մասին։ Նախ ես կարծում եմ, որ արժի ստուգել, թե նախկինում այս նպատակով կուտակված գումարները ոնց են ծախսվել, թող պետական վերահսկողական ծառայությունը զբաղվի դրանով, ստուգում արեք և զեկուցեք, թե քանի անգամ այս կարգի որոշում կայացվել և ինչպես են այդ գումարները բաշխվել։ Եթե մենք ուզում ենք գումարը կոնկրետ նպատակային օգտագործվի ոռոգման համակարգի կամ ջրային համակարգի բարելավման վրա, պիտի դա օրենքում հատուկ գրեն, եթե ոչ, այդ գումարները գեներացվելու են ցանցում և սակագների հետագա վերանայման ընթացքում, այսինքն սա հաշվի է առնվելու ի շահ, ի օգուտ սպառողների։ Մինչև ստուգումը, որպեսզի այգետերերն անջուր չմնան, Սևանից հավելյալ ջրառի փոփոխությունն ընդունվեց։ Վահե Կոստանդյան, Լուրեր։